Ակնհայտ է, ընտրություններում հաղթելու է Փաշինյանը, կոլերով։ Միգուցե ձեզ հիասթափեցնեմ, բայց կասեմ ճշմարտությունը. Ռուսաստանում չեմ հետևում Հայաստանի նախընտրական արշավին։ Առաջին լրատվականի հետ զրույցում նման տեսակետ հայտնեց ռուսաստանցի քաղաքագետ, ռեգնում գործակալության գլխավոր խմբագիր Մոդեստ Կոլերովը։ Նրա խոսքերով Ռուսաստանում կա 5-6 հայաստանի մասնագետ, որոնք հետևում են Հայաստանի ներքաղաքական կյանքին, բայց ընդհանուր առմամբ այդ հարցը Ռուսաստանի օրակարգում չէ։ Եվ երկրորդ, փորձագիտական մակարդակում նշվում է, որ ակնհայտորեն հաղթելու է Փաշինյանը, ուրեմն ոչինչ չի փոխվելու։ Մեր այն դիտարկմանը, թե շատ ուժեր այսօրերին շտապում են Մոսկվա, հայտարարում, որ Ղրիմը ռուսական է, խոսում հայ-ռուսական հարաբերությունների էլ ավելի խորացնելու մասին, եւ հարցին արդյոք այդ կերպ նրանք ակնկալում են Մոսկվայի աջակցությունը, Մոդեստ Կոլերովն արձագանքեց։ Հարցն այն է, որ Հայաստանում կան տարբեր ուժեր, շատ բան են խոսում հայ-ռուսական հարաբերությունների մասին, չենք կարող արձագանքել բոլորին, բայց ես ուզում եմ ասել, որ այստեղ նկատել են եւ մասնագետները ուշադրություն են դարձրել այն հանգամանքի վրա, որ Հայաստանում ընդդիմադիր շրջանակներում շատերը առաջ են քաշում այն թեզը, որ Ռուսաստանը որպես դաշնակից իր առջև դրված խնդիրները չի կարողացել լուծել եւ որ Հայաստանը պետք է փնտրի նոր դաշնակից Ֆրանսիայի տեսքով։ Փաշինյանի այցելությունը Ֆրանսիա հենց այս կոնտեքստում է դիտարկվում, մենք այդ թրենդը նկատել ենք։ Նշեցինք, որ Փաշինյանի հիմնական մրցակիցներից երկրորդ եւ երրորդ նախագահներն էլ նշում են, որ Ռուսաստանին այլ ընտրանք չկա։ Ես չեմ ասում, որ դաշնակցին փոխելու ցանկությունը massայական բնույթ է կրում, բայց այդ ցանկությունը միանշանակ նկատելի է դարձել, ասաց մեր զրուցակիցը։ Հետաքրքրվեցինք, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ունի Ռուսաստանի աջակցությունը եւ մեր այն դիտարկմանը, որ նա ընկերական հարաբերություններ ունի ՌԴ նախագահ Պուտինի հետ, արդյոք դա կարող է նշանակություն ունենալ, Կոլերովը պատասխանեց, դա որևէ դերակատարություն ունենալ չի կարող։ Միևնույն ժամանակ քաղաքագետը նշեց, ընտրություններից հետո հայ-ռուսական հարաբերություններում կարող են փոփոխություններ լինել, բայց ուզում եմ միանշանակ ասել, որ ոչ թե Ռուսաստանը Հայաստանի կարիքն ունի, այլ Հայաստանը Ռուսաստանի, շեշտեմ, անվտանգության ոլորտում։ Եվ եթե Հայաստանն ուզում է փոխել իր անվտանգության ոլորտի դաշնակցին, ապա դա իր գործն է։ Ռուսաստանը դրանից չի տուժի, եզրափակեց Մոդեստ Կոլերովը։ Սերժի բանակցությունները Մոսկվայի եւ Բաքվի հետ փակուղու մեջ էին գնացել Լավրովյան պլանի մասին, ինչ շատ լավ տեղյակ եք, Սերժն էլ լավ տեղյակ, Քոչարյանն էլ, Լևոնն էլ, Անտեր Պետրոսյանը եւ Փաշինյանն էլ, բայց դե Սերժն էր այն ժամանակ կառավարում, պրեզիդենտ էր եւ փաստի առաջ էին կանգնացրել, որ հետազգել ես հիմա ժամանակն է, հողերը պետքա տաս։ Ու Լավրովյան պլանը ինչ ասում, հողերը տալիս ես, 7 տարածները տալիս ես, Արցախը առանց կարգավիճակի մտնում է, հետո կորոշենք թե ինչ անենք։ Ուրեմն Ժորժ ջան, այն ժամանակ որ որոշեցին, որ հողերը տան, ես ձեզ վստահ եմ ասում, ապրիլյան պատերազմը կոորդինացված էր։ Ուղղակի զախումվեց, որովհետև մենք գիտենք, որ որոշ մարդիկ, որոշ զինվորներ, անհատներ չլսեցին հրամանատարներին եւ պատերազմեցին այնտեղ, ինչ որ միտեղ էլ Ադրբեջանի կողմից մտադրություն չկար, որ լրիվ պատերազմը վերջացնեն, ուղղակի փորձ էր անում նա այդ ԱԹՍ-ներով, բանով, դե մենք ռազմագետները արդեն ասում էին, որ նրանք փորձ են արել, այս 4 օրը 40-ը պատերազմը, դա մեր փորձ էր, ու այո, 800 հեկտար հաղթեցին, այսինքն այո, Սերժիկը հողատու է, եթե իր տերներով առաջ գնացին, եթե կռվել ես հողես հանձնել, ասենք հողատու ես, այո, Սերժիկը հողատու է, բայց այդ պատերազմը նա կանգնացրեց այն խոստումով, որ այո, բերեք խաղաղանեք, այդ հողերը կտան։ Ուրեմն խոստումը տվեց ու հասկացավ, որ եթե նա հողերը տա առանց կռվի, առանց ոչ մի բանի, նա լինելու է հայոց պատմության մեջ գրանցվելու է որպես դավաճան, ժողովուրդը չի ների, դե ժողովուրդը արդեն ատում էին նրան եւ Քոչարյանին եւ նույնիսկ Լևոնին, որոշեց մի հատ տրյուկ անի, տրյուկն էլ դե դու գիտեք այդ ԱՆՑ գնդի բռնագաղթումներ, բռնագրավումներ, որը Սասնա ծռերի միջոցով արեց։ Սրա մասին էլ եմ խոսած է։ Սասնա ծռերի մեջ գլխավորներից մարդկա, որ Սերժի պայմանավորվել էին։ Պայմանավորվածությունը ինչ էր։ Մտեք սենց-սենց արեք, որ պատճառ լինի, որ Ալիևին ասեն, տես մեր երկիրը, տես ինչ վիճակի մեջ է, մի քիչ սպասի, որ նորից ժամանակ ձգեն։
Բնական բան էր, մտան այդ բանը, ասենք խառնաշփոթ բան, այդ հետաձգվեց այդ պատերազմը ու արդեն ինչ եղավ, եկավ Փաշինյան։ Փաշինյանը երբեք չէր գա, Ժողովուրդ ջան, հիմա այդպես ես ձեզ վստահ եմ ասում, այնտեղ սպանուցի կլիներ, բան կլիներ, բայց Փաշինյանին չէին թողի գա, ով ուզում էր լիներ, չէ, սպանություններ կլիներ, ասենք ասեմ, Սերժը այդպես հանգիստ որ տվեց ու գնաց, դա տեսեք Բելարուսում նույն բանն է կատարվում։ Պատկերացնում եք Լուկաշենկոն գա ասի, գիտեք ինչ կա, ես սխալվեցի, նա ճիշտ էր, խնդրեմ, պալանիները մեր երկրի չի լինի։ Իսկ Սերժը Լուկաշենկոյից չի տարբերվում։ Բայց Սերժը շատ լավ հասկանում էր, հողերը պետք է տային, նա պետք է տար։ Ու մտածեց, ասես, գիտես ինչ կա, թող Փաշինյանը գա, Փաշինյանը ու չի կարա գա ու ասի հողերը տա, միանգամից ժողովուրդը ոտի կերնի ու ասի հողատու ու միանգամից որպես դավաճանք հանեն։ Պետք է կռիվանի, ու կռիվանի ում դեմ, Ռուսաստանի դեմ, Ադրբեջանի դեմ, Ղազախստանի դեմ, դե արդեն ինքը գիտեր, դուք այդ բանել եք, լսեք, 5 միլիարդով որ հողերը ծախի, ասում է, չէ, բա ոնց անեմ, այսինքն այդ առևտուրը ինքը արել է արդեն նրանց հետ։ Ուրեմն ինչ արեց, ուղորթեց, երբ Փաշինյանը եկավ ու ռուսակով նստեց, բան ինքը գնաց, հաջորդ օր ասեց, ես սխալվեցի, նա ճիշտ էր։ Հենց այդ խոսքով, հենց այդ օրը ես շատ լավ հիշում եմ, ես ուղղակի չհասկացա նա ինչի դա արեց։ Զարմացած էի, ասեցի, լավ, ասենք թե թողնի գնա, բայց ուղղորդեն, ժողովրդին ասի գնացեք Փաշինյանի մոտ, դա մութ էր իմ մոտ, դե հասկացա հետո, ուղղակի շատերը հետո հասկացան, ուղղակի ուշ էր արդեն պատերազմ, այնտեղ արդեն խառնաշփոթ, հազար մի բան։ Հասկանում եք, Սերժի պլանը սա էր, Փաշինյանը կգա, դե չի կարա հողերը տա, պետք է պատերազմի, պատերազմը ռուսի բանի դիմաց տրումպը դեռ նստած չես կարա հաղթես, կպարտվի, պարտվելուց էլ խայտառակը պարտվի, որտեղ զոհեր կունենան, բան կլինեն, կստորագրի ժողովրդի հետ, կհելնի, կասի, գիտեք ինչ կա, դավաճան, մավաճան, ժողովրդն էլ Փաշինյանին կսպանե ու նա կվերադառնա, կասի, գիտեք, տեսակ, որ ասում են, ես ավելի լավն եմ, դուք ասում եք, չէ, ազատություն, Փաշինյան, ինչ ազատություն, բայց այդ պլանները ձախողվեց, ծախողվեց ֆալիկանտ, ինչի, որովհետև ժողովրդի իմաստուն դես դուրս եկավ հայ ժողովուրդը և պահեց Փաշինյանին, պահի Փաշինյանը խելացի, անկոտրելի մարդ, Կրեմլը, հների հետ, թուրքերի հետ, բան չկարացան հախից գան, հայ ժողովրդի և Փաշինյանին։ Ուրեմն, Ժողովուրդ ջան, այս պլանը, որ նա կազմակերպել էր, Քոչարյանը սրա հետ իհարկե համաձայն չէր, Քոչարյանի տեսակը Սերժը չի, նա շախմատ խաղացող չի, նա խելացի մարդ է, բայց կտրուկ, ասենք էսա քայլը անում է, չեքիստ է, էլի մարդ կա, պրոբլեմ կա, չկա, չկա պրոբլեմ, նա համաձայն չէր, որ Սերժը էս քայլը անի, բայց Սերժը արեց էս քայլը, դե դու գիտեք, ասել եմ, Սերժի ու Քոչարյանի ջրերը մի արգով չեն գնում, նրանք միայն խաղացողներ են, նրանք խմբակային չեն խաղում, ասենք Սերժն ու Քոչարյանը կցես մի սենյակ, հաջորդ օրը մեկին սպանած անելու են։ Դրա համար Քոչարյանը միջ օրս նրան մեղադրում է այդ ուժը հանձնելու Փաշինյան, Քոչարյանը գիտեր, որ եթե զախողվի Սերժի պլանը, նա պրոբլեմների մեջ է լինել, նա ասեց ես կդիմանամ, ասենք միջև պատերազմը բանը կգամ, ասենք դա մատ հետաձգում էր ամեն օր բան, պատերազմը լիներ, որ Փաշինյանը գլուխ ուտեր ու կգար, Սերժը կնստեր Քոչարյանը, կդներ ասենք մի հատ լավ մինիստրության գլուխ կամ ինչ-որ փող վարչապետ, ու էլ իրար հետ Հալանը կշարունակեին ու ազատ անկախ Հայաստան, ասենց ասեմ, իրանց երազած Հայաստան։ Բայց արի ուտես Սերժը այդ ժամանակ, որ Փաշինյանի հետ ասեց ես սխալվել էի, դու ճիշտ էիր, Փաշինյանի հետ հավատացեք, Ժողովուրդ ջան, հավատացեք, պայմանավորվել են, որ ես քեզ հանգիստ կթողեմ, դու ինձ հանգիստ թող, որ քաղաքական հետապնդում չլինի, իհարկե դա քրեականի հետ կապ չունի։ Քոչարյանի առումով Սերժը ոչ մի բան չի պայմանավորվել, դրա համար է Քոչարյանը ջղայնացել Սերժի վրա, դրա համար ասենք չի ընդունում նրան, եթե Փաշինյանի հետ պայմանավորվում էիր, պայմանավորվել էր, որ ինձ էլ հանգիստ թողնի, բայց դա չեղավ։ Ուրեմն, Ժողովուրդ ջան, ձախողեց Սերժը, Փաշինյանը մնա, ժողովրդը պահում է, ու ինչ է ստեղ կատարվում, հիմա այս վերջի 6 ամսում էր բանից հետո, պատերազմից հետո, ամեն ինչ փորձեցին, հենց Սերժը ինքը փորձեց, որ կուլիսների հետևից, խելոք էր չէ մնում, ձեզ ու չկար,
այն 17 պլյուսինել էր օգնում, 1000 մի բանաներ, բայց հանդարտ, ես չկամ, աղբերներին էլ էր ասել, խելոք մնացեք, բան ես ու չէին անում, բայց մենք որ շատ լավ գիտենք, որ եթե փողը Հայաստանում, որ այդպես է, Քոչարյանի մոտ է, ապա կադրերը ուժը մինչ օրը Սերժիկի մոտ է, վերջի 10 տարում 2008-ից 2018-ին Հայաստանի Հանրապետության բոլոր կառույցներում աշխատել են Սերժիկի մարդիկ, ոչ թե Քոչարյան, Քոչարյանը չկար արդեն, նա իր միլիարդներն էր արդեն վայելում, կղզիներ, Տանզանիա, առյուծ էր խփում, մտերերի միջալով ասում էր, ես Տանզանիայում եմ առյուծ խփել, յանի Հայաստանում չեմ խփել, յանի բան ասիր, Էյուրիկա, բան էլի, հայտնաբերություն արեց. Ուրեմն, Ժորժ ջան, այս կադրերը Սերժը պահում էր, միջ օրս կադրերը ավելի շատ Սերժի կողմնակից են, քան Ռոբի, որովհետև Սերժն է մեծամասնությանը տեղադրել այնտեղ. Այ այն ժամանակ, երբ Սերժը զգաց, որ քայլ պետք է անի, որ կարողա ջախջախի Փաշինյանին, դա նա արեց Գենշտաբի կողմից, Օնի Գասպարյանի կողմից. Եվ քայլը արեց, էլի սխալվեց, կարծում էր այդ քայլով կարողա Փաշինյանին հաղթի, եւ պարզվեց, ոչ, Փաշինյանը ավելի խելացի եւ ավելի անկոտրելի դուս եկավ, քան նա սխալվեց. Երկրորդ անգամ Սերժիկը սխալվեց, երկրորդ հաշվարկը